Եվրոպական հարևանության, գյուղատնտեսության և գյուղի զարգացման ծրագիր, M-Part, արտադրող խմբերի և արժեշղթաների զարգացում, չիր և խոտաբույսեր։ Բնությունն ամենաստեղծ վարպետն է, հեղինակը ծառի ու պտղի, Ցիցերոն։ Մեր նախնիներն ի սկզբանե պտուղներ են ճաշակել, իսկ հասուն մրգերը արևշատ պայմաններում վերածվել են չրի և դարձել պաշար։ Ըստ ավանդույթի, հայերը նավասարդի կենած ծառը զարդարել են չիր ու չամիչով, ի նշան բերիության և պտղաբերության։ Այսպիսով առաջին անուշեղենը մեզանում խորհրդանիշ էր, բոլոր տոնախմբությունների ուղեկիցը։ Հրագործությունը դե բնականաբար մեր Հայաստանում շատ շուտվանից տարածված է։ Մեր վայրի տեսակները, բույսերի տեսակները բավականին բարձր արժեք ունեն։ Տատիկս ասում էր, ձեր դեղերը դուք ոտերով տրորում եք խոսնում։ It's in the tradition, and the world knows that there is very good fine herbs coming from Armenia. It's related to the Caucasus region, the mountains where these herbs grow. And the fruits are also very well known to be very tasty, to be coming from Armenia. So that's kind of a good basis for development. Armenia is not very competitive in producing those products and selling them. So we need to find a certain way to add value to those products and actually get them into higher value markets. These are export markets. We could replace some of the imports we have at the moment, yeah, but that comes also with cost reduction in the production and in the processing of those fruits and herbs. Միջին բարենպաստ տարում Հայաստանում ստացվում է 390-ից 400 հազար տոննա միրգ, որից չրի արտադրության համար օգտագործվում է ստացված մրգի ընդամենը 0.4%-ը, մեր երկիր տարեկան ներմուծվում է միջին հաշվով 1035 տոննա չորամթերք, իսկ արտահանվում ընդամենը 188 տոննա։ Այսպիսով, լինելով բերքարատ երկիր, ունենալով մրգի ներքին ինքնաբավ ապրանքաշրջանառության հնարավորություն, կար անհրաժեշտություն ճերագործությունը սոսկ գյուղատնտեսական արտադրությունից վերածել վերամշակող արտադրության, տնայնագործական արտադրությունից անցնել ինստիտուցիոնալ գործելակերպի։ Միշտ եղել են դժվարություններ եւ չորացնելու մեջ եւ մաքրելու մեջ։ Միշտ չի որ եղանակային պայմանները լավ ալինում։ Օրինակ մենք փրում ենք ջուրը, այսօր արևա վաղը մեկ էլ անձրևա գալի, նույն չես կամ ավակես։ Ենքան բույս ունենք փչացած մենք թափելու, ենքան բույս ունենք մենք, ուղղակի ափսոս էր այս տարի էլ անձրևներ է։ Մասնավոր տնտեսությունների համար չրի արտադրության ավանդական եղանակը շարունակում էր մնալ թերևս միակը։ Սանիտարահիգիենիկ ոչ բավարար պայմանները, միջատների, ցողի, փոշու և տեղումների առկայությունը չէին ապահովում մրգաչրի մրցունակ ապրանքային տեսքն ու բարձր որակական հատկությունները։ Բացի այդ, չրի վաճառքը իրականացվում էր առանց տեխնիկական պայմանների համապատասխանությունը հավաստող փաստաթղթերի, առանց փաթեթավորման ու մակնշման, մի հանգամանք, որ այն դարձնում էր սակավ մրցունակ։ M-Part ծրագիրը միտված էր ընդլայնել պտուղների հավաքման ու չորացման ծավալները, արտադրել և շուկա դուրս բերել շուկայի պահանջներին համապատասխան արտադրանք, ինչպես նաև զսպել թարմ մրգի պահանջարկի և գնի տատանման հետևանքով առաջացող շուկայական ռիսկերը։ M-Part ծրագիրը ըստ ղորտնության մեծ աջակցություն ցույց տվեց, օրինակ դրամադրեց էլեկտրական չորանոց 1 տոննա տարողությամբ թարմ մրգի, դրամադրեց լվացարաններ, հաթեթավորման սարք, ներշից սեղաններ, մեծ շատ մաղեր դրամադրեց աշխատելու համար, որոնց շնորհիվ մենք կարողանում ենք ավելի լավ կազմակերպենք ու չորացնենք միրգը։ Հայաստանի բնակլիմայական պայմանները հրաշալի միջավայր են ստեղծում նաև վայրի խոտաբույսերի բազմազանության համար։ Մեր երկրում աճում են մոտ 3500 տեսակի խոտաբույսեր, որոնցից 1500-ը բուժիչ։ Մեր հայ ժողովուրդը շատերը չի գիտակցում, թե մենք ինչեր ունենք մեր երկրում և ինչքան բուժիչ հատկություններ ունեն մեր վայրի տեսակները, բուսերի տեսականները։ Եվ այդ բուսերի տեսականների տարբեր համադրությունները մենք ստանում ենք հիասքանչ թեյեր։ Չնայած առկա հնարավորություններին, վայրի խոտաբույսերի արտադրության մոտավոր ծավալը կազմում է տարեկան ընդամենը 15-ից 25 տոննա, որը համապատասխան տեխնոլոգիաների կիրառման դեպքում հնարավոր է գերապատկել։
կոնկրետ այս արժեշղթայում նոր տեխնոլոգիա է համարվելու փակ ցիկլով ճրերի եւ խոտաբույսերի արտադրությունը, քանի որ թե մրգերը թե խոտաբույսերը չեն գնալու արևային չորանոցներ, այնուհետեւ յետ վերադառնալու արտադրամաս վերամշակվելու հետագա փաթեթավորման համար, այլ ամբողջ ցիկլը տեղի է ունենալու մեկ վայրում, արտադրամասում։ Էմպարտ ծրագրի շնորհիվ Հայաստանի Հանրապետության 6 գյուղական համայնքներում Արևշատ, Արագածավան, Կաթնախբյուր, Բյուրական, Գեղարդ, Դպրաբակ հիմնվեցին մթերքի չորացման արտադրամասեր, ապահովելով միջազգային ստանդարտներին համապատասխանող անհրաժեշտ սարքավորումներով։ Միջազգային ստանդարտներ եւ ընդհանրապես ստանդարտներ ասելով հասկանում ենք, թե տվյալ արտադրանքը, արտադրական ցիկլը ինչ պայմաններով է ընթանում։ Սկսված այնտեղից, որտեղ միրգը թե խոտաբույսը մթերվում է, այսինքն արտադրամասը ինքնին պետք է համապատասխանի ստանդարտներին, մաքուր լինի, որը ապահովում է արտադրանքի բարձր որակ։ Հիմնվելով չորացած մթերքների արտադրության արկա փորձի վրա, ծրագիրը գյուղատնտեսական մասնավոր տնտեսություններին միավորեց մեկ գաղափարի շուրջ, ստեղծելով կոոպերատիվներ։ Այդ որը խումբ կազմակերպեց Յունուդոն, Մակը, Էմպարտը, որ եկան խումբ ձևավորեցին, մենք շատ ուրախ ենք, դրանց համար շատ շնորհակալ ենք, ոչ թե ուրախ ենք, այլ շնորհակալ ենք սաղ գյուղացին։ Դե կոոպերատիվը ունի շատ մեծ առավելություններ, ինչ մենակ աշխատես, ինչ խմբային աշխատես, կոոպերատիվի հիմնական նպատակը հանդիսանալ թիմային աշխատանք։ Եթե ունեցար լավ թիմ, կարողացար ամեն ինչ իրականացնել ոնց որ պետքն է, ժամանակին, ճիշտով, կստանաս արդյունք։ Ողջունելին այն է, որ կոոպերատիվները այնքան ծրագրին վստահեցին, որ պատրաստ եղան ներդրումներ կատարել շինարարական աշխատանքները կատարելու իրականացնելու համար, ինչը կապահովեր արտադրամասի անվտանգության պայմաններից գլխավորը։ Ուրեմն այս արտադրամասը այս տարածաշրջանում որ կառուցվել է, մեծ հուսատեղ է, ինքը իրենից հույս է ներկայացնում բոլոր բնակիչների համար, որովհետև կարող են իրացնել իրենց բրքերը և իրենք հնարավորությունը նաև աշխատելու, հավաքելու բույսերը, հանձնելու, բավականին աշխատատեղեր է բացվում։ Այն փարթ ծրագիրը բացի նյութական օգնությունից նաև կազմեց մեր համար գործարար ծրագիր, դասընթացներ կազմակերպեց, հաշվապահական դասընթացներ, որ մասնակցեցին մեր կոոպերատիվի անդամներից վերապատրաստվեցին, տրամադրեց լավ տեխնոլոգներ, որպեսզի մենք կարողանանք ավելի լավ ձևով պատրաստենք ճիրը։ Այն փարթի օգնությամբ մենք դուրս եկանք փաստորեն շուկա, կարողացանք ներկայացնել մեր արտադրանքը։ Մարդիկ արդեն տեսան եւ որակական հատկանիշները եւ արտաքին տեսքը եւ ամեն ինչը։ Մարդիկ իրենց գնահատական տալիս են ընդհանուր էքսպոնտի ընթացքում շփումների շնորհիվ։ Ծրագրի կողմից նախատեսված են լայնածավալ գործողություններ շահառուների արտադրած ապրանքների խթանման գործընթացում։ Այսօրվա դրությամբ ռազմավարություն է մշակվում մարքեթինգի հետ կապված և ապրանքների խթանման ոչ միայն տեղական, այլ նաև դրսի շուկաների համար։ Տեղական արտադրության բարձրորակ ճրերն ու խոտաբույսերը ներկայանում են սպառողին։ Սեփական բարիքը սեփական ձեռքերով, կայուն եկամուտներ, շոշափելի արդյունք։